Շնորհակալություն։ Պարոն Ջանջուղազյան, ես ելույթով կանդրադառնամ, թե որտեղ այն փողը, որ դուք ասում եք չկա։ Բայց հիմա ուզում եմ նախագծից խոսենք, հայերի պատգամավորներ, նախագիծը հետևյալի մասին է, փաթեթը ըստ էության, որ կառավարությունը ըստ այս օրենսդրության պարտավոր է բյուջեի ներսում համապատասխան տոկոսից դուրս արված շարժերի համար գալ խորհրդարան, խորհրդանից թույլատրություն ստանալ։ Եվ մենք քննարկենք այդ ծախսերը։ Բնականաբար մենք կողմ ենք, որ ճիշտ և որակյալ էֆեկտիվ ծախսեր արվեն, որ մեր ժողովրդին այդ վիճակից հանեն։ Հիմա փաթեթ է բերվել խորհրդան, որ մինչև տարեվերջ, որքան որ շարժանեն, այլևս չեն գալու խորհրդարան։ Խորհրդարանը սրա հետ համաձայն է, թե չէ, սրա մասին է այս նախագիծը։ Խորհրդարանը թույլ է տալիս, որ կառավարությունը բյուջեի փաթեթի մեջ որքան ուզի, ոնց ուզի շարժեր կատարի, սորական պայմաններում միշտ պիտի գա խորհրդարան, մենք արտահերտ նիստով պատրաստ ենք միշտ հավաքվել, հիմա ասում եմ, մինչև տարավերջ չեմ գալու այն։ Սրա մասին է նախագիծը, չէ՞, պարոն Ջանջուղազյան, ուրեմն առաջարկը սա պատասխանեք, որտեղ ամեն ինչից խոսացինք, բացի նախագծից ենի։ Երկրորդ հարցը, կառավարությունը Հայաստանի Հանրապետության ՀՆԱ-ի քանի տոկոսի չափով է պատրաստ կատարել ծախս անվերադարձ ժողովրդի սոցիալ-տնտեսական և տնտեսվարողների վիճակը որոշակի առումով բարելավելու իմաստով։ Երբ որ մենք օրինակներ ենք բերում, մենք այ օրինակներ ենք բերում տարբեր երկրներից։ Օրինակ դուք ասում եք Չինաստանում մարդկանց հեռախոսներով տեղորոշում են, եկեք էստեղ էլ տեղորոշենք։ Մենք ասում ենք Չինաստանը իր ՀՆԱ-ի 5% ծախսել է, տվել է ժողովրդին, որ ապրեն, Հայաստանը 0.5-ի վրա է ՀՆԱ-ի, 0.5-ն է դեռ, 1%-ին չեք ասել ծախսելով։ Տեսեք, ասում եք 43 միլիարդ հասանելի է, իսկ ինչ է դա նշանակում, եթե հղին գումարը հասնում, ով հղի չի, հղի դառնա ու այդ գումարը իրան հասանելի կլինի, եթե հղի չի, հասանելի չի։ Այսինքն դա մենք բարեր օգտագործենք, մարդիկ իմանան, որ այդ փողը չկա, իրանց փող չի տրվում դրա մասին։ Հիմա լավ, ժամանակ արդեց, այս հարցերին պատասխանեք կարզականքի։ Շնորհակալ եմ, պարոն Մարկյան, դե ճիշտ ասած, այդպիսի բարեր դուք օգտագործում եք, այնպես որ ես օգտագործելու կարիք չունեմ հավանաբար, թե ում է հասնում, ում ոչ։ Մենք բազմից այդ հարցին անդրադարձել ենք և ասել ենք, որ մենք բոլոր ջանքերը ներդնելու ենք, որ լինի առավելագույնս հասցեական, ոչ թե անհասցե, ոչ թե ձևը պահելու համար, այլ լինի առավելագույնս հասցեական։ Երկու խնդիր ենք փորձել լուծել տնտեսավարման տեսակետից, ընթացիկ իրացվելության հետ կապված խնդիրը, որը հնարավորություն տա ժամանակ շահել տնտեսավարողին, որպիսի որոշում կայացնի։ Ինքը շարունակում է այդ տնտեսությունը վարել, թե վերանայում է և սկսում է հարմարվել կամ վերադասավորվել նոր տնտեսական իրավիճակին։ Եվ երկրորդը սոցիալական ուղղվածություն, որը հնարավորություն կտա բոլոր նրանց, ում համար որ իրավիճակը բերել է եկամուտների նվազման, չզգալ կամ մեղմել այդ ազդեցությունը բացական եկամուտների նվազման։ Կառավարությունը քանի տոկոսն է պատրաստ։ Ես կարծում եմ, որ մենք բոլորս իրար հետ պիտի մեր հնարավորությունները համարժեքորեն գնահատենք, որտեվ այդ ձևակերպումը, թե կառավարությունը քանի տոկոսն է պատրաստ, իր պատասխանը պարզ կարծում եմ ունի։ Մեր հնարավորություններով է պայմանավորված այդ տոկոսը, ոչ թե դա պետքա ինչ-որ մի տոկոս դրվի և այդ տոկոսին սկսենք մոտենալ, այլ պետքա մենք գնահատենք, թե մենք ինչի կարիք ունենք և այդ ինչի կարիք, որ ունենք, ինչ միջոցառումների շրջանակում պետք է փորձենք լուծումը գտնել այդ կարիքները բավարարելու, ուստի դրա իրականացնենք։ Ինչ վերաբերում է նրան, որ կարծում եք, որ ամեն ինչից խոսվեց բացի նախագծից, դա իհարկե հետաքրքիր տեսակետ է, բայց վստահ չեմ, որ նախագիծը չի ներկայացվել։ Նախագիծը ներկայացվել է, այլ հարց է, որ դուք ունեք այլ պատկերացում, թե ինչպես պետք է նախագիծը ներկայացվեր, և ձեր պատկերացումից կարող է տարբերվել։ Նորից եմ ուզում ասել, այո, առաջարկվում է որոշակի սահմանափակումներ, որոնք կիրառվում են բնականոն վիճակում, տվյալ դեպքում հանել և փոխարենը կիրառել հետևյալ սահմանափակումը՝ դեֆիցիտի չափ, որը կլինի թե դրամով կամ անվանական արտահայտությամբ առաջարկվող, և թե կանխատեսվող համախառն ներքին արդյունքի անվանական մեծությունից տոկոսի չափով, սահմանել, որ կառավարությունը հնարավորություն ունենա պարտք ներգրավել, որտեղ մենք հիմա խոսում ենք հասցեական և ժամանակին միջոցառումների իրականացումից, բայց այդ նույն ժամանակ ասում ենք, որ այդ ժամանակինը կարող ենք անտեսել։ Ես կարծում եմ, որ իրավունք չունենք անտեսելու, իսկ ինչ վերաբերում է նրան, որ դուք կանրադառնաք և փողի տեղը ցույց կտաք, դա
իհարկե շատ հետաքրքիր կլինի լսել, բայց ուզում եմ որպեսզի հանրությունը իմանա, որ չկա թաքցրած փող, այն ինչ որ գանձապետական միասնական հաշվին առկա է, այդ միջոցները հրապարակային են եւ 2019 թվականի բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը ներկայացնելիս դրանք առանձին տեղեկանքով ինչպես նախորդ տարիներին կներկայացվեն եւ հանրությանը պարզ կլինի թե ինչ փողի մասին է խոսքը։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Շնորհակալություն։ Նախ ծրագրի հասարակականության հետ կապված պարոն Ջանջուղազյան, իմ տպավորությամբ այն չափորչները, որ ձևավորվել են, դա նման է դեզի մեջ ասեղ մանգալուն, որը գրեթե աննարա գտնել։ Եվ հետևաբար այդ պրոցեդուրայի պատճառով հազարավոր կարիքավոր ընտանիքներ դուրս են մնացել ձեր կառավարության 14 ծրագրերից։ Հիմա նախագծի մասին։ Ինչ նախանգարում, որ տարվա ընթացքում պարզապես ամբողջ տարին արտակարգդրություն չի լինելու։ Արտակարգդրությունը հիմա ասում արտակարգդրության արտակարգ պայմաններ բան, բայց ամբողջ տարին արտակարգդրություն չի լինելու։ Դուք խորհրդանից ուզում եք, որ ամբողջ տարին դուք չգաք խորհրդարան բյուջեի փոփոխությունների համար եւ գաք միայն դեֆիցիտի պարագայով։ Դեֆիցիտի մասով խնդիր չկա, որ խնդիրներ կասեի։ Հիմա ի՞նչն է այլի խնդիրը։ Դուք երբ կառավարությունը երբ արտակարգ նիստը արավիրում, խորհրդանը հավաքվում է։ Խորհրդանի պատգամավորները, լավ 88 հոգի քաղաքական մեծամասնությունից ընդդիմադիր պատգամավորները, կարծիք չասեն այդ բյուջեի ծախսերի այս կողմ այն կողմ տեղափոխելու վերաբերյալ։ Այդ մի կարծիք ասելու հնարավորությունն է մնացել այդ իրավունքից, այս պահին, այս փաթեթով դուք առաջարկում եք, որ խորհրդանը ինքը իրան զրկի, ինչի համար։ Ես եթե թույլ տաք, ուղղակի երկու իրավիճակները համեմատեմ, որպեսզի պարզ լինի պատասխանը։ Մենք այսպես թե այնպես ամեն օր կառավարության հերթական կամ արտահերթ նիստում, նույնիսկ այս սահմանափակումների պայմաններում իրականացնում ենք այն գործառույթը, որի համար կոչված ենք, այսինքն վերաբաշխումներ ենք կատարում բյուջեի կատարման ընթացքը կազմակերպելու համար։ Այստեղ խնդիրը վերաբերում է այս ժամանակահատվածում, ոչ թե այսուհետև առհասարակ, այլ այս ժամանակահատվածում, որը դուք հիմա գնահատում եք, որ արտակարգ դրությունը կդադարի, ենթադրվում է, որ դուք գիտեք, թե երբ կարիք չի լինելու վերսկսել, օրինակ։ Մինչդեռ աշխարհում ոչ մեկը կարծեք թե հանձ չի առել ասել, թե երբ է ավարտվելու այս ամենը եւ երբ է աշխարհը վերադառնալու իր բնականոն հունին։ Հետևաբար դրա անհրաժեշտությունը ինչ պարբերականությամբ կառաջանա եւ արդյոք կառավարությունը պիտի այդ որոշումները կայացնի թե ազգային ժողովը, մենք կարծում ենք, որ այս կարճաժամկետ հատվածի համար ամբողջությամբ կիրառելի է այն նախագիծը, որը մենք առաջարկում ենք, այսինքն յուրաքանչյուր բյուջեի վերաբաշխման անհրաժեշտ նախագիծը, եթե ազգային ժողովով պետքա քննարկվի, այդ նշանակում է, որ մինչ այժմ նույնիսկ այն բնականոն վիճակի համար սահմանված կարգավորումները արդարացված չէին։ Շնորհակալ եմ։